Բարով եք եկել, նստեք։ Ինչի եք եկել։ Ցուլիկի համար։ Հիմա ես սա քիչ առաջ մեկին ճամփու դրի։ Էն ես էի։ Բա ինչ ես ուրել։ Ձեր ճանճերը։ Ընկեր Նաջարյան։ Ոչ մի Նաջարյան։ Ես տանը պաշտոնական գործերով չեմ զբաղվում։ Դրա համար կա գրասենյակ։ Ճիշտ է։ Մենք էլ եկել ենք ոչ պաշտոնական գործով։ Սա կտանես կտաս նախագահիդ։ Ես ընդամենը երեք տոհմական ցուլիկ ունեմ, որ ամեն դիմում գրողին մի-մի հատ տամ, բա ես ում դիմում գրեմ։ Ճիշտ է։ Իսկ ընկեր Պողոսը գտնում է, որ ձեզ երկուսդ էլ բավական։ Ինչ, ուրեմն դու համաձայն ես։ Ո՞վ, ես։ Իսկ հնարավոր չէ՞ մեկին մի քանի տարով տալ։ Նույնիսկ մի քանի ժամով չեմ տա։ Թարլան հորթը կտանեք, կաշին ու կոտոշները կբերեք, ես ձեր ֆերման գիտեմ։ Մենք դրա համար հատուկ պայմաններ կստեղծենք։ Հատուկ պայմանները ձեր կովերի համար ստեղծեք, որ օրեկան այսքան կաթ են տալիս։